Արցախը պետք չէ, Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Մեզ տրվել էր բազմաթիվ հարցեր, և այդ հարցերը երկար խորը ուսումնասիրելուց հետո մոտարապես 200 անգամ մի հարցը, 1800 անգամ մյուս հարցը, և վերջապես մենք դիմեցինք այն մարդուն, որը հիմնականում կատարում է մեզ համար խորը ուսումնասիրություններ և անմիջապես ունի բոլոր հարցերի պատասխանը։ Այժմ արագ խոսենք այդ ամենի մասին և մեր հիմնական հարցը. Արցախը պետք չէ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Բժտամ, ինչ է նշանակում այս հապաղում։ Սա մի մարդ է, որը գործում է միայնակ։ Նա օգնում է նաև մեզ, և այդ մարդը ազգությամբ հայ է։ Բժտամ նշանակում է բոլոր ժամանակների տեզերքի ամենաթանկ մարդը։ Ինչի համար է այս մարդը այդքան թանկ, և որը գաղտնի է մինչ օրս, քանի որ մենք հայերս այլ կերպ ենք հասկանում աշխարը և կարող է վնասենք նաև իրեն։ Դրա համար այս մարդը գործում է միայնակ։ Նրա հիմնական հայտարարություններն են, որի պատասխանը մենք փորձել ենք ստանալ, պատասխանել է համար առաջին, կրոնը հայազգի համար չէ, այլ ցեղերի, որոնք նոր են։ Ինչ է սա նշանակում։ Կրոնը դա մի խապկանք է, որը լվանում է մարդու ուղեղը և լսնում աղբով ստրկացնելու հավետ մարդու ուղեղը։ Կրոն չի եղել մարդկության սկզբից և կրոնը հորինվել է, որը լավագույն ձևն է մարդուն ստրկացնելու համար։ Այս մասին երկար չենք խոսի, ինքը այս ամենը ապացուցել է և մեզ և տարբեր տեղեր, և ոչ միայն կրոնը, այլև որ ընդհանրապես Աստված գոյություն չունի, դա խափեություն է, եթե որևէ մեկը հասկանում եք տեզերքը, ապա կհասկանա, որ կրոնը դա խափեություն է։ Կուսակցությունը դա օտարի ստրկացման ձև է։ Կուսակցությունները ընդհանրապես և ամեն ինչ աշխարում հնարում են անգլիացիք։ Եվ ցանկացած երկրի որևէ մի նոր կուսակցություն բացելից նրանք դառնում են կամ աչեր կամ ձախեր, և այդ պատճառով նաև ընդունում նրանց բանաձևերը, իբր կառուցում են երկիրը։ Երրորդը, հանրապետություն նշանակում է դրսից ղեկավարում։ Եթե 4 կամ 5 տարին մեկ ընտրվում է երկրի ղեկավար, ապա դա նշանակում է, որ դրսից շատ հեշտ կարելի է ղեկավարել այդ ամենը գումարներ տրամադրելով ծախվողներին և ազգադավներին։ Դրա համար կան երկիր մոլորակում և հանրապետություններ, և կան միապետություններ, իսկ միապետությունը դա հաստատուն միավոր է։ Իրականությունը շատ դառն է ու տհաճ ըմբռնելի բազմության համար։ Շատ ժամանակ բազմությունը սիրում է կեղծիքներ, քաղցր կեղծիքներ լսել և դրանով, և ինքը իր մտերիմներին սփոփի, որ գալու է լավ ժամանակներ կամ սրանից հետո լավ է լինելու իր անկարողությունը դրանով պարփակելու համար։ Սուտը ճշմարտության մասնիկներ պետք է ունենա, որպեսի ամբողջները հավատան առանց մտածելու։ Ինչպես նշեցի, առաջինը նա գործում է միայնակ։
Նա ունեցել է մեկ աշխատող Նայիրին, որը որոշ գաղտնիքներ խեղաթյուրված, որոշ գաղտնիքներ իմանալով, լրտեսություն անելով, նա այժմ փակված է աֆրիկական մի երկրում և աշխատում է այնտեղ մինչև իրեն կյանքի վերջը, ծմա բանտարկություն. Օգնում է M1-ին, այսինքն նա օգնում է մեզ մոռացված հայերին, դա ավելի մեծ և հզոր կազմակերպություն է, ծույլերին, որոնք նույնպես մոռացված հայերից մի փոքր-փոքր, բայց հզոր կազմակերպություն է և ահային. Այս մարդը ինքը հիմնականում դժվար հասկանալի է, քանի որ եթե մենք հարցին մոտենում ենք բոլոր ուղություններով, ապա վերջում նա տալիս է այլ պատասխան, և այդ պատասխանը ինքը ապացուցում, որ դա ճշմարտություն է, իսկ մնացածը դրանք կամ ճյուղեր են, կամ դրանք անհետեցություններ են. Մենք բազմիցս դրան ականատես ենք եղել. Չորրորդ, նրան է պատկանում տեզերքի գաղտնիքը, ամբողջ տեզերքի գաղտնիքը, նրան է պատկանում ամենափոքր մասնիկների, մարդու ստեղծման գաղտնիքները. Այս երեք գաղտնիքները, դրանք ամենահզոր գաղտնիքներն են և ամենահզոր թիմաներն են, որ այսօր ազգերը, ցեղերը, պետությունները փորձում են դա հասկանալ, որպիսի գիտությունը և տեխնիկան առաջընթաց ունենա։ Առանց դրա հնարավոր չէ այսօրվա ունեցած տվյալներով շարժվել առաջ, դեպի առաջ։ Երկրագնդի պեղումները, երկրագնդում ինչ պեղումներ կատարվում է, դա նույնպես խեղաթյուրվում է, բայց այս մարդը տալիս է նույնպես կոնկրետ պատասխաններ։ Բուրգերը և չինական պարիսպները մենք մոտարապես 127 տարբեր թեզեր ներկայացրեցինք և այդ ամենը ինքը բոլորը ստեց, ասեց, որ դրանք ճշմարտություն չեն, նույնը համաշխարային պատմությունը։ Մեզ պարզ չէ, թե որտեղից է այս մարդը կամ այդքան խելացի կամ այդքան տեղյակ ամեն ինչից, բայց մեր խմբի անդամներից, որպեսի մենք հասկանանք, որ ինքը խելացի է, օրինակ տեզերքի գաղտնիքների ինչ-որ մաս, նա միայն մեզնից մեկ հոգու է դա պարզաբանել, որպեսի եթե դուրս գա, նա իմանա, ով է թշնամին։ Նույնը այս բոլոր հարցերը, այս հարցերից ինձ է ներկայացրել բուրգերը և չինական պարիսպը, երբ ես լսեցի այդ պատասխանը, դա ինձ ցնցեց, որովհետև մինչ օրս ոչ ոք չի կարողացել հասկանալ այդպիսի գաղտնիք, որը ինքը դա ավելի պարզ ձևով ներկայացրեց և ներկայացրեց դրան համարժեք հայերը ինչպես են կատարել ինչ-որ գործողություններ։ Հաղթել է իր բարձրացած գիտական հարցերով, տեզերքի ամենափոքր մասնիկների գաղտնիքներով, 5 անգլիացիների և 2 ռուս խոշոր գիտնականների, ոչ թե պարզաբանել է իր գաղտնիքները, այլև գիտությանը հայտնի բոլոր աքսիոմաները համարել է սուտ, և ապացուցել է, որ դրանք սուտ են։ Դրա համար անգլիացի գիտնականների մի քանիսի պատասխանը եղավ, որ այս մարդը հանդիսանում է տեզերքի ամենաթանկ մարդը։ Ունի ցանկացած հարցի պատասխան, ունի յուրահատուկ մոտեցում տարօրինակ և օտար բոլորիս ցանկացած հարցում։
Եվ այս մարդը, որը մենք նույնպես գաղտնենք թողնում, ով է ինքը, ինչպես է նա աշխատում, միայն մեզ հասանելի է, որ մի շատ մեծահարուստ Արտասամանյան հայի հետ է նա աշխատում, և նրա բոլոր գյուտերը դրանք զմրսված, բոլորը ապացուցված, դա միայն Հայաստանի հայ ժողովրդի սեփականությունն է ըստ իր կամքի։ Եվ ինքը ինչ է համարում, ամենից կարևորը կյանքում ունենալ ճշմարիտ ուսուցիչ և սովորածը ամբողջությամբ հասկանալ, տարբերել ամեն հարցի ճշմարիտ պատասխանը և հասկանալ պատասխանների բովանդակությունը։ Այսինքն կարող է լինեն 20 պատասխան, այդ 20 պատասխաններն էլ կարող են մարդիկ ընդունել, որ դա ճշմարտություն է, բայց դրանք միայն օգնող պատասխաններ են, իսկ միակ ճշմարիտ պատասխանը պետք է հասկանալ, եթե ունես լավագույն ուսուցիչը և ըմբռնում ես այդ ամենը։ ՍՍՀ-ի մասին պատասխան, այստեղ մոտարապես 1800 հարց է եկել 300-ին մոտ միայն մեկ մարդու կողմից, և հարցերն են, ինչու ստեղծվեց ՍՍՀ-ը։ Հայերս ինչու մտանք ՍՍՀ-ի կազմի մեջ, և ՍՍՀ-ի առավելությունները։ Մենք այս հարցերը մեր 32 խմբի անդամներով փորձեցինք պատասխանել, եկանք տարաձայնությունների և պատահական նրա հետ մեր անդամներից մեկի հանդիպման ժամանակ այլ հարցով, նա շատ կոնկրետ և շատ հակիրճ տվեց դրա պատասխանը, որը ներկայացնում ենք ձեզ։ ՍՍՀ-ը ստեղծեցին անգլիացիք, այստեղ ինչն է հարցը, երբ որ կասեմ, մի ռոպե անջատեք ֆիլմը, փորձեք գտնել պատասխանը և հետագայում նորից դիտեք արդեն իրական պատասխանը։ Եվ անգլիական հետախոսությունը փայլոն կատարեց իր աշխատանքը, նախ ստեղծելով Մարքսին, Էնգելսին, Լենին, Ստալին, ապա այս երկուսով ավարտեց Սովետական Միությունը։ Անգլիական լրտեսները եկան Ֆինլանդիայից, Ուկրաինայից, նույնիսկ այդ ժամանակ, երբ որ տապալում էին ցարին, ռուսական ցարից ավելի հարուստ անգլիացի եկավ Կիև։ Նա ռուսական ցարից սորական մարդը ավելի հարուստ էր, այսինքն և ֆինանսական և բոլոր տեսակ քայլերը արդեն կատարվել էր, միայն մնում էր ստեղծել Սովետական Միությունը։ Եվ մի մասը մնաց ԿԳԲ-ի նկուղներում, հսկելու իրենց նշանակած իրենց ղեկավարներին և երկրի այս ղեկավարներին, իսկ մի մասը հեռացավ, որից հետո նաև Սովետական Միությունից դուրս եկավ Ֆինլանդիան։ Հիմա դիտարկենք այս ամենը։ Մայա Պլիսեցկայան, Արամ Խաչատրյանը, Մերգելյանը և Միկոյանը։ Այս մարդիկ, եթե լինեին Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ որևէ մի կապիտալիստական երկրում, ապա սրանք բոլորը կլինեին միլիարդատերեր և կապրեին մինչև իրենց ծորները շատ լավ վիճակում։ Բայց այս մարդիկ Սովետական Միությունից ստանում էին սկզբում 150-160 ռուբլու կարգի աշխատավարձ, նրանց մի մասին կծում էին գործարաններին և գործարաններից օգնության կարգով մի 50-100 ռուբլով ավելացնում նրանց աշխատավարձ։
Ահա սովետական միության պատկերը միայն այս բնագավառներում ցուցադրում են, որ ինչքան աշխատավարձ են նրանք ստացել։ Բայց նույնը, օրինակի համար Սերգեյ Մերգելյանի ինստիտուտում հավաքարարը, եթե Սերգեյ Մերգելյանը ստանում էր 200 կամ 300 ռուբլի աշխատավարձ հետագայում, ապա նրա հավաքարարը ձևակերպվելով 5 տեղ 70 ռուբլով ստանում էր 350 ռուբլի աշխատավարձ, ամեն մի աշխատանքային տեղ գալով մաքրելով տվյալ տեղամասը 1 ժամ, ժամուկես ոչ ավելի։ Ահա ճշմարտությունը ամբողջ սովետական միության արժեքների ոչ գնահատում, բայց ժողովուրդը սովետական միության, հասկանալով, որ բոլորը նույն կարգի են, ամեն մեկը գերազանց կատարում էր իր պարտքը, իր աշխատանքը, հաճույք ստանալով դրանից և միևնույն ժամանակ ստեղծելով այն, ինչը որ ստեղծվեց սովետական միությունում։ Եվ այժմ այս ամենը իմանալուց հետո մի փոքր դադար տվեք, անջատեք այս ֆիլմը, մտածեք գտնելով իրական պատասխանը և հետագայում տեսնենք բժշկի պատասխանը։ Անգլիացիներին ինչ էր հարկավոր, ահա նրա տված պատասխանները։ Քանի որ 1880-ական թվականներից սկսած մինչև 1915 թվականը արդեն ստեղծվել էին շոգեքարշներ, հեռախոսակապ, ավիացիան նույնպես, գեներատորներ և էլեկտրական մեքենաներ, էլեկտրական հոսանք, ապա գիտությունն ու տեխնիկան պետք է արագ զարգանար։ Բայց կապիտալիստական աշխարհում կապիտալիստը մինչև չհամոզվեր, գումար չէր ներդնի դրա մեջ։ Եվ այդ համոզվելը կարող է ընդհանրապես տեղի չունենար և խեղաթյուրվեր ամեն ինչ։ Դրա համար անգլիացիք, սա բժշկի պատասխանն է, ստեղծեցին սովետական միությունը, Ռուսաստանից և հարակից շրջաններից կազմելով մի մեծ երկիր, սովետական միություն, որի նպատակն էր չնչին աշխատավարձով վարձատրել ինժիներներին և գիտնականներին և բոլորը միանման մակարդակի վրա գտնվելով ստեղծել բոլորի հաշվին նորագույն հայտնագործություններ, նորագույն տեխնոլոգիաների միտք, ռազմական տեխնիկայի գծագրեր, նորագույն նյութերի ստեղծման եղանակներ, ՍՍՄ-ից հետո կոոպերատիվ կոպեկներով գնեցին սովետական միության դեռ չվաճառված գիտական բոլոր նյութերը և ամեն ինչ, նույնիսկ անհայտ մետաղները։ Ստեղծվեց հանրապետությունների հանկարծակի սննկացում և կրախ քայքայվեց սովետական միությունը։ Այսինքն 90-ական թվականներին արդեն Բիլ Գեյցը և անգլիական ամերիկյան հետախոսությունը ամեն ինչ գողացել էին, ստեղծել էին արդեն չնչին գումարներով, սովետական միությունից գողացած գումարներով, կամպյուտերային նորագույն տեխնոլոգիաները, և դրա համար պետք էր արդեն քայքայել այդ երկիրը։ Լավ ստեղծել էին, կարող էին նույնպես սովետական միությունը մնար և նորից նորագույն տեխնոլոգիաներ և այլը ստեղծել, բայց ինչի քայքայեցին։
Քայքայեցին նրա համար, որովհետև եթե այսօրվա կոմպյուտերային և բջջային հեռախոսների այդ ամբողջ գաղտնիքները Սովետական Միությունն էր մուծեր, քանի որ մտքերը այդ ամեն ինչի եկել էր Սովետական Միությունից, բոլոր տեխնոլոգիաները այնտեղ էր մշակվել միայն գծագրական տեսքով, ապա Բրեժնևը և Բրեժնևից հետո այդ ամենը անտեսում են և միայն վաճառում գյուտերը։ Եվ դրանից հետո, եթե Սովետական Միությունը մնար, ապա այդ գիտնականները, այդ ինժեներատեխնիկական աշխատողները նորագույն կոմպյուտերային տեխնիկայով կարող են Սովետական Միությունը կրկնապատկել, քառապատկել։ Այսինքն Սովետական Միությունում քայքայման պահին ապրում է 250 միլիոն, 300 միլիոն կապրեր այսօր, պլյուս դրան սոց երկրները, ապա ամբողջը միասին կլինեին 400 միլիոնից ավելի ժողովուրդ, և 400 միլիոնանոց ժողովուրդը ունենալով այսօր նորագույն տեխնոլոգիաները կարող էր համարժեք լինել ոչ միայն Ամերիկային, այլև Ամերիկայից ավելի առաջ անցներ։ Ինչու համար? Քանի որ ամերիկյան և արտասահմանյան կապիտալիստական ուսանողը նա սովորում է վճարելով, և իր վճարածը նա հետագայում պետք է հետ ստանա, իսկ Սովետական Միությունում դա անվճար էր, և նրան ասում են, քո հետ վերադարձը 120 ռուբլին է։ Ահա տարբերությունը, թե ինչն էր պատճառը, որ ստեղծվեց Սովետական Միությունը, և ինչն էր պատճառը, որ քայքայվեց։ Մեկ խոսքով նորից այս ամենին անդրադառնանք։ Սովետական Միության ստեղծման միակ ճշմարիտ պատասխանը նա էր, որպիսի ամբողջների հաշվին ստեղծվեր նորագույն տեխնոլոգիաներ, գիտություն, տեխնիկա, ռազմաարդյունաբերություն և այլն։ Ինչը Սովետական Միությունը կատարեց։ Օրինակ, դուք գիտեք, որ DVD-ն Սովետական Միությունն է ստեղծել, բայց Սովետական գիտնական, բայց ոչ մի անգամ Սովետական Միությունում չի արտադրվել, և այլ նման բաներ։ Իսկ Սովետական Միության քայքայումը դա նրա համար էր, քանի որ Սովետական Միությունից գողացած գյուտերը արդեն տեղադրվել էին, և անգլիո-ամերիկացիք հասկացան, որ դա արագ կերպով առաջընթաց է, պետք է Սովետական Միության երկրներին նորից հետ գցեին, որպեսզի նրանք հետ ընկնեին, իսկ իրենք զարգանային, դրա համար կործանեցին նորից այդ երկիրը։ Մի խոսքով, վերցրեցին տարածություն բոլոր ոչխարներին, նույն խոտը տալով ստեղծեցին ամեն ինչ, հետո նորից այդ ախորը քանդեցին։ Մի խոսքով, այդ էր նպատակը, թե չէ Մարքսը ստեղծեց կապիտալիզմ, Լենինը սա, ընդհանրապես մարդկանց մեծ մասը, որոնք մտածելու և լոգիկայի կարողություն չունեն, նրանք վերցնում են այն իրենց, ինչ ներկայացնում են, և դրանով պայքարում խելացի մարդկանց հետ, եթե ունեն լծակներ, նույնիսկ նրանց խեղաթյուրում։ Իսկ միակ ճշմարիտ պատասխանը սա էր, որը դուք լսեցիք։ Բացի դա, այդ ամենը, հայերս ինչի մտանք Սովետական Միության կազմի մեջ։ Քանի որ դաշնակները, որոնք ստեղծվել էին հայի անուն ազգանունով ջհուդներից, նրանք ներսից պետք է քայքայեին հայերին, որքան հնարավոր էր, քանի որ գիտության զարգացման դեպքում հայերը կարող էին շատ արագ ձևով զարգանալ։ Եվ ինչ կատարվեց? Կատարվեց նա, որ
հայկական հողերը, դաշնակները, նույնիսկ վերջում ղարսը և բոլոր պայմանագրերը հեչացվեց և մնաց միայն մի քարակույտ կնոջ գլխով բարակ վզով Հայաստանը, որը պետք է միանար Սովետական Միությանը, որպիսի հայ ազգը, որի տոկոսային հարաբերությամբ գիտնականներ, ինժիներական անձնակազմ բարձր որակի ավելի շատ են, քան այլ ազգերի մոտ, որպիսի նրանք էլ անվճար 120 ռուբլով աշխատեն և կառուցեն այն, որ հետագայում անգլիացի կողանան տանեն։ Ահա պատճառը, թե ինչի Հայաստանը նույնպես մտավ Սովետական Միության կազմի մեջ, թե չէ ղարսում այսպես կատարվեց, ղարսում այն պետք է կատարվեր, Սարի Ղամիշում այս կատարվեց, դրանք բոլորը հեքիաթներ են։ Եվ Վիլսոնի այդ քարտեզը, որը ցուցադրում եք, դա երբեք տեղի չի ունենա, քանի որ նույնիսկ այսօր, եթե Հայաստանը ունենա նորմալ ղեկավարներ և առանձնանա վերցնելով գոնե 3 անգամ այսօրվա Հայաստանի տարածության չափ տարածություն, Հայաստանը կարող է 20 տարում արդեն հավասարվել Ճապոնիային կամ Հարավային Կորեային։ Դրա համար նշանակել են այնպիսի տականքներ, որպիսի Հայաստանը քայքայվի, հայ ազգը չկարողանա գիտատեխնիկական այս առաջընթացի ժամանակ գոյատևել և մասնակցել դրան, ունենալ իր կոնկրետ մասնակցությունը ի նպաստ հայ ժողովրդի։ Չգիտեմ հասկացաք, թե չէ այս հարցը։ Եվ երկրորդ հարցը, Արցախի հարցը մենք ինչպես բազմաթիվ հայրենասեր հայեր տարբեր ձևերով ենք ներկայացնում, բայց քանի որ ունենք 300 հարց, թե ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախից բերում Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, նույնպես այդ հանդիպման ժամանակ մեր ընկերը դիմեց բժշկամին և նա պատասխանեց նույնպես այդ հարցին յուրահատուկ ձևով, որը մեզ համար մինչ օրս դա անհասկանալի էր, թե ինչու այս երկու սրիկաներին սրիկա Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց Արցախից, քանի որ Հայաստանի Հանրապետություն կային նման վարքագծի տեր մարդիկ բազմաթիվ, սկսած Հովիկ Աբրահամյան, գեներալներ և այլն և այլն, Շմայս Լիսկա և այլն և այլն, ինչու հատկապես Արցախից բերվեցին այս երկուսը։ Երկրորդը, Արցախում էր անհրաժեշտ լավ մասնագետներ, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախ չուարգեց, եթե սրանց նույնիսկ բերեց լավ մասնագետներ։ Բայց Հայաստանից Արցախ մասնագետներ չգնացին, ինչու համար չգնացին և ինչի Արցախը դատարկում է այսօր և այդ գրաված հողերը հետ չի վերցվում։ Դրա համար նույնպես այստեղ շատ կարճ ենք խոսում այս ամենի մասին, մի փոքր դադար տվեք հենց այս պահից, մտածեք դուք պատասխանը և ինչ եմ ասում, տարօրինակ պատասխանները տալիս բժշկամը, որը մենք, եթե տարիներով էլ մտածում ենք, չենք կարողանում հասկանալ իսկությունը, բայց նա անմիջապես բոլոր հարցերի պատասխանը տալիս է, կամ այս մարդը, որին մենք ճանաչում ենք, բայց լրիվ չգիտենք, կամ այս մարդը շատ տաղանդավոր է, կամ այս մարդը ունի մեծ ինֆորմացիոն աղբյուր։ Դրա համար դիտարկենք իր պատասխանը։ Պաուզա ենք տալիս, մտածում մեր պատասխանը, այժմ իր պատասխանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը
նա պետք է անպայման Արցախից բերեր Հայաստան ղեկավարներ, քանի որ երբ որ հեշականներին, հեշե այդ Արցախ Ղարաբաղ կոմիտեի անդամներին տարան Մոսկվայի բուտիրկայում նստեցնելու, ԿԳԲ-ի պատվալներում մնացածներին միայն ստորագրել էին տալիս, որ ԿԳԲ-ի լրտես է, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանին սովորեցնում էին ամբողջ խաղի իմաստը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է խաղար այդ ամբողջ խաղը. Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի և իր տերերի համար անհասկանալի մնաց ցուրտ ու մութ տարիներին հայերը դիմացան. Գորբաչովին և ամբողջ աշխարին նույնպես անհասկանալի մնաց Սպիտակի եկաշարից հետո ինչու չլքեցին այդ տեղանքները Գյումրի, Սպիտակ, մինչև Վանաձոր գտնվող այդ տեղանքները հայերը, մնացին այդտեղ. Լևոն Տեր-Պետրոսյանի ցուրտ ու մութ տարիներին նորից հայերը մնացին այդտեղ, և այժմ ԲԺՏԱՄ-ի պատասխանը Լևոն Տեր-Պետրոսյանի սրիկայությունների մեծագույնը. Լևոն Տեր-Պետրոսյանը տեսնելով, որ հայերին հաղթել չկա, մտածեց այլ ճանապարհ, պառակտել հայերին, և Արցախից բերելով այս լկտի անտաղանդ, ոչ կիրթ և ոչ գրագետ այս երկու լպրծումներին, նրանց հրահանգներ էր տալիս Հայաստանը հայաթափել, բեսպրեձել և այլն, այն ինչը դուք տեսնում եք, այդ ամենը կատարել, որպեսի հայերը ոչ թե զզվեն Հայաստանից գնան, այլ Հայաստանի և Սփյուռքի հայերը ատելությամբ տրամադրվեն Արցախի հայերի հանդեպ, ահա թե ինչի Լևոն Տեր-Պետրոսյանը իր սրիկաներից, իր Անգլիայի թագուհու նման հանգստի գնալու ճանապարհին նշանակեց Արցախից այս երկու սրիկաներին. Եթե հայ ժողովուրդը արտասահմանի և Հայաստանի ատելությամբ էր լցվում արցախցիների նկատմամբ, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը մի քանի ժամվա ընթացքում ամբողջ Արցախը կհանձներ Ադրբեջանին, և թինգը տալով հազարավոր տարիներ Հայաստանը ինքը կօգտագործեր իր նպատակների համար, իր ջհուդ լակոտի համար. Ահա պատասխանը, թե ինչու այս երկու սրիկաներին Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց Արցախից. Եվ նույնիսկ 16 թվականի ապրիլյան դեպքերից հետո, մարտի 1, մինչ այդ հոկտեմբերի 27 և այլն, ինչ կատարեցին այս երկու սրիկաները իրենց նախահոր օգնությամբ և հրահանգներով, այդ ամենը հայ ժողովրդին ատելություն չառաջացրեց Արցախի նկատմամբ. Ընդհակառակը, ապրիլյան պատերազմից հետո 100 հազարավոր հայեր արտասահմանից եկան Հայաստան, օգնեցին, պատրաստակամություն հայտնեցին զենք վերցնել, պաշտպանել հայրենիքը. Եվ այդ ամենը այս սրիկան չի հասկանում, որ հային իր կեղտոտ խաղերով խաբել է շատ դժվար է. Եվ միակ պատասխանը դա է, որպեսզի Հայաստանի և Սփյուռքի հայերը ատելությամբ տրամադրվեն Արցախի հայության նկատմամբ և Արցախը վաճառի. Ահա պատասխանը, թե ինչու Լևոն Տեր-Պետրոսյանին պետք չէ Արցախը և ինչու Արցախից բերեց այս երկու սրիկաներին. Եթե անհասկանալի է, ավելի պարզ պատճառը նա է այս երկու սրիկաների բերման, որ ատելություն ստեղծի հայ ժողովրդի ամբողջ աշխարի հայերի և արցախահայերի միջև, որպեսի Արցախը հանձնի Ադրբեջանին. Դրա համար ցանկացած պրավալի դեպքում Քոչարյանի կամ Նարիմանով Սերժի այս սրիկան երևում է, նույնիսկ Բակո Սահակյանի այս վերջին դրությունների ժամանակ,
գնաց, հանգստացավ, որ ամեն ինչ կարգավորված անում են, որ նորից Բաքոն մնա իր մանկլավիկները, և հայերը չհասկացակ, մեր ֆիլմերից մեկում ասվել է. Ամենից շատը հետևացեք ձեր տներում քնելու համար, թե այս սրիկան ուր է գնում, ում հետ ինչ է խոսում, ինչ է կատարում. Ամեն հարցի պատասխանը Հայաստանի կործանման այս կեղտի տակ է գտնվում. Եվ մեր ֆիլմերից մեկը, վերջին ֆիլմը, դաշնակցությունը Չարիքի մեխանիկա է, պահանջել են, որ YouTube-ից հանվի, բայց աշխարհի հայրին նորից նշվում է, ցանկացած արտասահմանում գտնվող հայերին, դուրս եկեք այդ կազմակերպությունից, դա ոչ թե կուսակցություն է, դա ջհուդական կազմակերպություն, հայերին հանրահավաք անելու, որպիսի ամեն հայի մտածածը և ունեցվածքը կարողանան կառավարել։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը նշանակելով Գարեգին Բեյին և հսկելով համայն հայության գաղութներում եկեղեցիները, նույնպես հրաժարվեք եկեղեցիական այդ արարողություններից։ Ձեզ դա հարկավոր չէ, արտասահմանում գտնվող և Հայաստանում, սելի հայրենակիցներ, եթե մոլի աստվածամոլ եք, ձեր տանը աղոթ եք, ձեզ պետք չէ գնալ այնտեղ կամ նվիրատվություններ կատարել, որը լցնում է Լևոն Տեր-Պետրոսյանի գանձարանը և կործանում Հայաստանը, այսքանը։ Եվ երրորդ հարցը, երբ կսկսվի երրորդ համաշխարհային պատերազմը, մեր բարեկամը պատասխանեց, եթե աշխարհի Տերը հագնի կարմիր զգեստ կամ ձեռքին լինի կարմիր թաշկինակ, որոշ տեղեր այդ թաշկինակը ոչ կարմիր, ապա այդ դեպքում կսկսվի արդեն երրորդ համաշխարհային պատերազմ, այսքանը։